Ուղղակի բոլորը ձերդ խոսում ապարոն Մարկարյանը նույն ինքը հտան, ուզում եմ բոլորից սիրով հրավիրել իմ մենահամերգներին, որոնք կայանան հոկտեմբերի 14-ին ու 15-ին պոետների տանը ժամը 8-ից։ Բացի ինձնից լինելու է նաև հրավիրված մարդիկ, իմ ընկերները, ում հետ որ ես աշխատել եմ, մի խոսքով, մոռացած հուշացնեմ ամենակարևորի մասին, ուրեմն ամսի 14-ին լինելու է թիմ փարթի, այսինքն երկերը լինելու են մաքուր տարբերակով, մյուս օրը ամսի 15-ին նույն համերգը լինելու է ավելի դրթի տարբերակով, այսինքն կեղտոտ վիճակում հայհոյանքներով, բոլորից գլխանց հուշացնում եմ։ Պլյուս ամսի 15-ին լինելու են նաև գո-գո կեղտոտ պարեր։ Մի խոսքով դուք որոշեք ամսի 14-ին եք գալու, թե 15-ին եք ձեր որոշումը։ Տեղեկությունների համար ուրեմն կարող եք զանգարել այն համարներով, որոնք գրված են ձեր էկրաններին։ Իսկ Պոետների տան հասցեն մենում անփոփոխ Գրիգոր Փոչար 21 Պապլավոկի հարևանությամբ։ Այդքան բան, ես գնացի, ֆանատները ինձ սպասում են, հաջորդ, հաջորդ, հաջորդ։